Evet, ne diyorsun? Şen boş, ice dry, sarpmaca, marş topsi, ovotan. Biz pes gitme kahra petikran hira para ki tamberi ol. Որոշեցին, որ պիտի տարբեր հատվածները մայրաքաղաքի փակեն, երթևեկությունը կատվածահարան են։ Դավան ուրա։ Լավ։ Oh,
Ich bin nicht mehr.
Yeah!
Gelin koyun aşkarım kadarına. İmamayın alkarak mıknet Facebook. Niko Tegasma. İç asımın minuma harika. Bu global. Niko Tegasma. Thank you.
հետևորդներ լսում եք թե ինչ վանկարկումներ են անում երթի մասնակիցները նրանք ընդգծում են որ յուրաքանչյուր հայի ներկայությունը փողոցում շատ կարևոր է նրանք նշում են որ յուրաքանչյուր հայ փողոցում մեկ արցախցու կյանք է Ուրեմն
أرجانا باتوچام بايكاروم هوبنل چكا هاغنمل چكا كوترمل چكا ياسابل چكا قام يان قريب قريب بايكار ديمان روچونو هاغتانا Հարգելի հետևորդներ, ես հիշեցնեմ, որ հանրապետության հրապարակի տարբեր խմբերը շարժվեցին Մարիա քաղաքի տարբեր բանուկ փողոցներ այս պահին փակ են։ Հիմա նաև տեսնում եք Ֆրանսիայի հրապարակն է փակ բոլոր կողմերից, այստեղ երթևեկությունը կանգնեցված է։ Ես առաջարկում եմ, որպեսզի շրջենք և տեսնեք, թե այստեղ ինչ է կատարվում։ Կարող եք տեսնել դեպի Բաղրամյան տանող խաչմերուկը։ Եվս փակ է։ Դեպի Կորյուն տանող խաչմերուկը եվս։ Ես հիշեցնեմ, որ Արցախում թշնամու վերջին գործողությունների հետևանքով 200-ից ավելի զոհ կա, 400-ից ավելի վիրավոր, ավերվածություններ են, հազարավորները Ստեփանակերտի օդանավակայանում բարից բուն իմաստով սոված են։ Սպասում են, որպեսի տարհանում իրականացվի, բայց ստեղության դա էլ չի արվում։ Ես հիշեցնեմ, այս ողբերգական իրադարձություններին զուգահեռ Նիկոլ Փաշինյանը շարունակում է պնդել, որ արցախահայության համար սպառնալիքներ չկան, այնինչ մակում նույնիսկ իր թիմակից արտգործնախարարն էր այդ սպառնալիքների մասին խոսել, սակայն Ադրբեջանի ներկայացուցիչը մեջբերել էր Փաշինյանի ասացները։ Thank you.
كا مير هايرين اكيد سنرى
Ռոպե ռոպե միանում եմ։ Դուք տեսեք ինչ երիտասարդություն կա։ Պետք է հասնենք դրան, ժողովը։ Ինչ կընտրանք է, վերջ դնենք ամեն ինչ մի կողմ։ Լինել չլինելու հարցը, ով ինչով կարա դողոքի։ Ամբիցիայի իրարանուն դնելու այս բանի ժամանակ չի, ոչ մեկը սուպերմեն չի։ Ով այսօր այս բերրի տակ է, դուք պատկերացրեք իր վիճակը, բայց մենք այն տարբերակ չունենք։ Դուք տեսեք մարդիկ, այս ոսկին է, այս հայ ժողովրդի սերուցքն է։ Ես այն ազգային արժանապատիվ հատվածն է, որ հասկանում է մեր երկիրը դեպի ուր է գնում։ Պետք է կպնենք փրկել։ Իշխանապետությունը ինքն է նպատակ չի։ Մենք իշխանապետության գնում ենք, քանի որ Հայաստանի իշխանությունները օտար են, դրացու են, թուրք են, դավաճան են, ցեղասպանության հանցակից են։ Չեն պաշտպանում Հայաստանի շահերը, Արցախում այսօր մարդիկ առնակամ են լինում, չեն օգնում, ձեր չեն նետում։ Վեր են ընկեստեղ այդ Անդրանիկ Քոչարյանին լիպես տականքները պետք է պատասխան տան սրա համար։ Այսօր ով Արցախցուն, այն ռեկտորները, դերասանները, այսօր մի հատ փաստաբան դիժված ասում է արցախցիներին՝ տարեք բանը, Հայաստանի բան չունեն, ապօրինի բան տարեք, ես ինչ եք անում, արա, դուք մարդ եք, դուք թուրքից ինչով եք տարբերվում, վերջ ես իշխանության կռի, ասա։ Դուրս եք եկել փողոց փողոցում Արցախը փրկելու եք, ի՞նչ եք անում, գոռում եք Արցախ, դրանով Արցախը փրկելու եք, ձեր պատասխանը ո՞րն է։ Եկեք էս այդ շատ պարզ բացասական։ Մենք դուրս ենք եկել փողոց, որպեսզի այս ճանապարհով կարողանանք ժողովրդի ուժով ստիպենք, այս իշխանությունները հրաժարական հասնենք, դա կլինի ինքնիշխանությունը, որ քաղաքացիական պայմանագիր ծառայության հանգամները, այլևս անխուսափելի դառնա իրենց ստորագրությունը։ Ժողովրդի ճնշումը միտված է դեպի դրան, որ մենք հասնենք այդ կրիտիկական կետին, որպեսզի ստիպենք ժողովրդի կանքը պարտադրեն և իր իշխանությունը ձևավորեն։ Ինչի է պետք այդ իշխանապետությունը, որովհետև նորից եմ ասում, Հայաստանի իշխանությունը դրածում և օտարացում։ Այդ իշխանությունը չենք վերցնում, որ չգիտեմ, մեր ոնց որ իրանք օգտագործում են դա, վերես պետք է սահմանադրությունը պաշտպանելու համար, պետք է որպեսզի թուրքը չգա հասնի այդտեղ, իսկ ինչ են կանոն փողոցում, դիկոն դավաճան հասկանանք, շատ է շատ, այս ամեն ինչի նպատակը երկրում երկիշխանություն ստեղծելն է, երբ որ փողոցում կա այն քանակությամբ մարդ, որ պետական ապարատը այլևս կանգնած է, ես ձեզ վստահեցնում եմ, եթե մեր այս քայլերը օրից օր ավելանում են, կարողանանք հասնենք այդ կետին, հարցը կլուծվի։ Կամ մենք պետք է, կամ իշխանությունը պետք է ծնկի բերեն, կամ Հայաստանը պետք է։ Իսկ դուք վստահ եք, որ ձեր շարքերում բոլորն է, որ ամբիցիաներ չունեն և խնդիրը հենց Արցախահայությանը փրկելն է, դուք դրանում վստահ եք, խոսքը ձեզ չի վերաբերում։ Լսեք, ես այսպես ասեմ, էլի, որ կա շարք բազմաթիվ հուսակցություններ, անհատներ, մտավորականներ, այստեղի ապ չունի, պարզ քաղաքացիներ, ոսկ են, անձնուրաց պայքարում են։ Եթե այդ ընթացքում մարդ կա, որ ինչ-որ այլ նպատակ ունի, այդ ժողովուրդը տեսնում է բոլորին, հասկանում է, գնահատում է, բայց չեն կարծում, այսօր այդ վիճակի մեջ ենք, բոլորս ունենք մի նպատակ, գնում ենք այդ նպատակով, հարկ ասում ժողովուրդը կանգնած, պետք է ճիշտ առաջտանենք այս դեպքում։ Իսկ ԿՊԱ-ների հետ բանակցում եք իմպիչմենթի արդեն գործընթացի համար, և մենք տեսնում ենք արդեն հակասություններ, արտաքին գործերի նախարարը մեկ այլ բան է ասում, Նիկոլ Փաշինյանը այսօր շարունակել է պնդել, որ մի րոպե, այսօր շարունակել է պնդել, որ սպառնալիք չկա։ Տեսեք, մենք հասել ենք այն կետին, որ Հայաստանի արտգործնախարարին Բայրամովը հերքում է Հայաստանի վարչապետ, հասկանում եք ուր ենք ասում, դրա համար եմ ասում, ես մարդիկ օտար են, ծառայում են օտարի շահերին, Նիկոլ Փաշինյանը այնքան հիմք է տվել միջազգային հանրությանն ու Ալիևին, որ նրանք այլևս նոր հիմքեր գտնելու, հորինելու պատճառ չունեն, ինչ խոսում ես Նիկոլին դեմ են, վերջապես միշտ հիշեք, որ Արցախում այս ցեղասպանությունը տեղ ունեցավ այն դեպքից հետո, երբ որ ինքը հայտարարեց Արցախը ճանաչում Ադրբեջանի կազմում, նրա համար ինքը ցեղասպանության հանցակից։
Իսկ քպականների հետ բանակցում եք։ Բանակցում եք քպականների հետ։ Քպականների հետ չենք բանակցում։ Բանակցումների համար մեզ պետք է ժողովրդի ուժը։ Եթե իրենք շատ բարձր մաս, իրենք պետք է ժողովրդի ուժը տեսնեն։ Ոստիկանությունը ես պետք է ասի, ժողովուրդ ջան, ես այլևս չեմ կարող տիրապետել իրավիճակի։ Այդ ժամանակ մենք սիրով իրենց հետ կբանակցենք և ես վստահ եմ, որ այնտեղ կգտնվեն մարդիկ, ովքեր կունենան այդ դիտակցությունը, այդ 20 քանի ստորագրությունը, կտան, որպեսզի մենք մտնենք այս վիճակ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի բանակցությունների գունը փոխել, եթե իշխանությունները փոխում են։ Իհարկե հնարավոր է։ Երկրի ուղղից պետք է փոխվի։ Նիկոլ Այլևս տեսեք, չի փոխվել և չի հասել այդ կետին, վստահ եղեք, դեռ շանս կա։ Բայց քիչ ամնում ես, պետք է կարողանանք չհասցնենք մի կետի եկեք, որ այլևս վերջացած լինի և ուշի։ Իսկ այն ոստիկանները, ովքեր բիրտ ուժեն կիրառում, այդ թվում կանանց նկատմամբ, լրագրողների նկատմամբ, այդ ոստիկանների հետ կապված… Տեսեք, մենք ստեղծել ենք քաղաքացիների պաշտպանության աջակցության կենտրոն, որտեղ շնորհակալ ենք փաստաբաններին, մի շարք պատվարժան փաստաբաններ ներգրաված են և ոստիկանների բոլոր բռնություններն աֆիքսում և փորձում ենք մեր քաղաքացիների իրավունքները պաշտպանենք, նաև ասեմ, որ երկու խմբակցությունների խորհրդանական պատգամավորները երկու օրա անընդհատ այցելում են բաժիններ, ձերբակալման վայր, այսինքն մենք մեր պայքարի ընկերների կողքին ենք։ Զգույշ ընդդեմ։ Քաղաքացիները այսինքն ինքնաբուխ կազմակերպում են, այն ինչ որ պետք է անեն։ Եթե այս անգամ հաջողության չհասնեք, ռեպրեսիաների նոր փուլ է լինելու և այդ ժամանակահատվածում արդեն… Այլ արդեն կարևոր չի, ունեն բռնելու, ունեն դատելու… Ես վստահ եմ, որ հաջորդ պահանջը, որ Նիկոլ Փաշինյանը պետք է կատարի, դա թուրքերի պահանջով Հայաստանի ազգային ուժերի, ազգային մարդկանց արտահանձնելն է։ Մենք չգիտենք այդ ցուցակում ովքեր կան, կարող է գործիչներից էլ կան, օրինակ Սերյան Օհանյանը։ Իհարկե Սերյան Օհանյանը հարյուրավոր դաշնակցականներ և լիքը ազգային մարդիկ։ Ձեզ ռևանշիստներ են ասում։ Այո, տերորիստ կասեն, ԱԱԲԿ-ի, հիմա տեսնեք Նիկոլն ու Ալիևը, նույն բաները ասում են իրար պաստառին։ Այսինքն էս է լինելու վերջ, էս է լինելու ժողովուրդ, մենք պետություն չենք ունենալու։ Այդ մարդը, փորձանքը, խնդրում եմ հասկացեք, դուրս եկեք փողոց, 3 տարի ասել եք իշխանության համարեք պայքարում, դե 3 տարի մեզ ասել են իշխանության կռիվ եք տալու, սաղ կորցրել են։ Թող ես մարդ ես սրիկա չլներ, թող ես մարդ ես ամեն ինչը չաներ, 20 տարի թող կառավարեն, ով են, ինչ ուզում, բայց երկիրը հանձնը, չէ։ Հարգելի հետևորդներ, ես այս պահին ընդհատում եմ ուղիղ հեռարձակումը և առաջարկում եմ ձեզ
որպեսի հետևեք New Day AM-ով, այնտեղ եթերը ևս ես եմ վարում։ Շնորհակալ եմ վստահության եւ մեր հրավցակումներին հետևելու համար։